Հայաստանի 1400 հարկատուների ցանկում 2021 թվականի տվյալներով 57-րդ հորիզոնականը զբաղեցնում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեությունը իրականացնող Synopsys Armenia PackBarnet իրական ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 3,855,863,000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 3,784,991,000 դրամ վճարել են հարկերի գծով, 70,872,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 391,344,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 2,847,371,000 դրամ եկամտահարկի գծով, 48,295,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 568,853,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարոտ պետական բյուջեից։